Հագելի ֆուտբոլասերներ մեծ խաղը նոր է սկսվում։ Գրքերը թեժ են, իվուն արդեն ուժասպառ են։ Նրան ջուր են մոտեցնում, բայց ինչպես։ Ահ, Նաիդրամ և Այդի բանկ հավելվածով վճարեց։ Մկրտչյանի նյարդերը չդիմացան, սա հնարավորության կնսի։ Մրցավարը սա չի ների, Մկրտչյանը կստանա կարմիր, դեղին, ոչ, տրևլ կար։ Իսկ ինչ է պատահել Բարսեղյանին, նա կստանա շտապ առաջին բիզնես օգնություն, վիզա պլատինում բիզնես կարդ։ Պետրակովը բարկացած է, կարծես թե վերաբարկավորում է լինելու։ Վիճախչյանի փոխարեն խաղը կշարունակի Ռանոսը և 11 մետրանոց։ Բեգլարյան թե Տիկնիզյան, Սուլիչը կա, Ռոքետ Լայնը հիմա ավելի երկար է և գոլ։ Նա իսկապես թույլ տվեց իրեն ավելին, այս գոլը Տիկնիզյանը նվիրեց իր սիրելին։ Հնչեց եզրափակիչ Սուլիչը, բայց ես ձեզ հրաժեշտ չեմ տալիս, որովհետև մեծ խաղը երբեք չի ավարտվում։ Ալեքսանդր Պետրակովը հրապարակել է Հայաստանի հավաքականի կազմը, որը կնախապատրաստվի Լատվիայի հետ ընտրական և հյուսիսային Մակեդոնիայի հետ ընկերական արտագնահանդիպումներին։ Քանի որ մեր առաջնությունից հավաքական հրավիրված գրեթե բոլոր ֆուտբոլիստները մշտական խաղային պրակտիկա ունեն իրենց ակումբներում, կրկին կանդրադառնանք արտերկրից Հայաստանի ազգային թիմ հրավիրված խաղացողների մրցելույթներին, բայց նախ կպատմենք հավաքականի միակ և սպասված նորեկի՝ Էդգար Սևիկյանի մասին։ Էդգար Սևիկյանը ծնվել է 2001 թվականի օգոստոսի 8-ին Մոսկվայում։ Եզրային հարձակվողի դիրքն ընտրած Էդգարը 5 տարեկանից այցելել է Մոսկվայի Լոկոմոտիվի ակադեմիա, որտեղ անցկացրել է շուրջ 10 տարի, աչքի ընկնելով տարբերվող տեխնիկայով և արդյունավետ գործողություններով։ Нападающим турнира признан игрок Локомотива Эдгар Севикян. 16 տարեկանում Սևիկյանը տեղափոխվեց Եվրոպա, համադրելով Լևանտեի համակարգը։ Իսպանական ակումբում հայ վինգերը ել ավելի բարելավեց իր տեխնիկական պատրաստվածությունը, սովորեց իսպաներեն և արժեքավոր փորձ կուտակեց, հանդես գալով Լևանտեի պատանեկան երիտասարդական թիմերում ու հասնելով մինչև գլխավոր թիմ, որի կազմում 2020-ին նորամուտը նշեց 19 տարեկանում։ Тренировки вообще не мог просто найти себя вот на поле. То есть ты смотришь в одну сторону, видишь мяч, потом через секунду находится уже за спиной. То есть там настолько высокие скорости принятия решений, техническое оснащение. Ты думаешь, ну как это можно? Ну как можно вот так быстро все это делать? Но со временем ты привыкаешь, тренируешься и тоже растешь в этом плане. И поэтому с каждым разом ты привыкаешь к этому темпу. Զուգահեռաբար 14 տարեկանից Սևիկյանը հանդես էր գալիս նախ Ռուսաստանի պատանեկան, ապա և երիտասարդական հավաքականներում, որոնց կազմում ընդհանուր առմամբ անցկացրել է 46 հանդիպում, դառնալով 15 գոլի հեղինակ։ Նախորդ տարվա հուլիսին 22-ամյա ֆուտբոլիստը վերադարձավ Ռուսաստանի առաջնություն, համադրելով Նիժնի Նովգորոդի կազմը։ Ընթացիկ մրցաշրջանում Սևիկյանը դարձել է թիմի առաջատարներից մեկը և նովգորոցիների կազմում անցկացրած 15 խաղերում արդեն 5 գոլ է խփել։ Դեռևս մինչև Հայաստանի հավաքական հրավիրվելը մեր հայրենակիցները Էդգար Արմանդո Սևիկյանին կանչում էին Հայաստանի հավաքական։ У меня был в Леванте тренер второй, во второй команде, который сейчас работает в системе Атлетико Мадрид, и он играл в Севилье вместе с Марадоной, и у него есть нарезка одного финта, который у меня учил.
Он сказал, что обязательно должен это сделать в игре. У меня так и пока не получалось этого, но как-то в голове себя держу. Допустим, соперник находится тут, спиной, получается, ты находишь сопернику, и ты показываешь ему туда, останавливаешь. И то есть он такой сделал финт, соперник улетел, он пробил, да. Слушай, ну это не слишком по-пижонски вот этот финт выглядит? Но зато красиво. Հայդե պայն մասին, թե ինչու ենք Սևիկյանին հաճախ անվանում հայկական Jack Grealish. Как только я надел резинку и у меня отросли волосы, я первым делом сказал, что очень похож на Грилиша. После этого вся команда подхватила, и потом в социальные сети. Прикольно, смешно. Когда трофей какой-нибудь выиграешь, так же бурно будешь отмечать? Даже близко нет. Не, я не люблю так отмечать совсем. Другой совсем образ жизни. Совсем другой. Եվ ահա այս տարվա սեպտեմբերին եկավ կարևորագույն որոշումը կայացնելու ժամանակը։ Սևիկյանը միաժամանակ հրավեր ստացավ Հայաստանի և Ռուսաստանի ազգային հավաքականներից և դարձավ առաջին ֆուտբոլիստը, ով պաշտոնապես մերժեց Ռուսաստանի հավաքականին և ընտրեց մեր ազգային թիմը։ Այսինքն ոչ թե եկավ, որովհետև չստացավ հրավեր Ռուսաստանից կամ չէր տեսնում նման հեռանկար, այլ կատարեց գիտակցված մեզ համար անչափ ոգևորիչ ընտրություն, տպավորիչ և մեծագույն հարգանքի արժանի նախադեպ, որը կարող է ազդակ հանդիսանալ Ռուսաստանում հանդես եկող մեր մյուս ֆուտբոլիստների համար։ Սակայն նույն Ալեքսանդր Կովալենկո կրտսերը և Ստեփան Հովանիսյանն առայժմ Սևիկյանի հետքերով չգնացին և մեծ ոգևորությամբ ընդունեցին Ռուսաստանի հավաքականի հրավերը։ Ռուսո տուրիստո օբլիկա մորալե Սերսա, мне кажется, когда наталкивал на то, что я должен выступать за сборную Армении, и говорил это в СМИ, это никакого был не секрет. Для меня, допустим, Эдик Спиртян тоже большой пример. Он мне написал как раз после моего заявления, поддержал, сказал, что рад, сказал, что ждет, и я ему очень сильно благодарен. Я с нетерпением жду возможности сыграть за сборную Армении. Դե ինչ, մենք էլ անհամբերությամբ սպասում ենք մեր հայրենասեր եղբոր նորամուտին Հայաստանի ազգային թիմում. Բարի գալուս տուն, Էդ ջան. Вы готовы, дети? Да, капитан! Я не слышу! Да, точно, капитан! Да если патрастек жаманак не теснелю, то инч марзавичак умен мер легионернера. Վահան Գոլասո բիչախչյանը շարունակում է պոլսկա ինտերվենցիա անել, կամ մեր լեզվով ասած գոլ էր զարգել Պոգոնի կազմում։ Լեհական ակումբի օգոստոս ամսվա լավագույն ֆուտբոլիստ ճանաչված 24-ամյա կիսապաշտպանը գեղեցիկ հարվածներով գրավել է Լեգիայի և Լեխի դարպասները, անսահման ուրախության րոպեներ պարգևելով իր թիմի տասնյակ հազարավոր երկրպագուներին։ Նա իր անսահման էներգիայի աղբյուր Տիկնիզյանը շարունակում է ապացուցել, որ իր պարագայում պաշտպան, թեկուզև եզրային պաշտպան ասվածը շատ հարաբերական է։ Ռուսաստանի պրեմիեր լիգայի հերթական տուրում Լոկոմոտիվի եզրայինը հաղթական գոլը խփել Սանկտ Պետերբուրգի Զենիթի դարպասը, ապա պաշտպանելով խաղընկերոջը փոքրիկ հրմշտոցի է մասնակցել ու կարմիր քարտ ստացել։ Խաղից հետո Տիկնիզյանը նշել է, որ միշտ կանգնած է ընկերների կողքին, և եթե անհրաժեշտ լիներ ևս մեկ անգամ կարմիր քարտի գնով, կաներ նույնը։ Տիգրան Բարսեղյանը նախ գրոսմայստերական ասիստի հեղինակ է դարձել Կոնֆերենցիաների լիգայի խմբային փուլի Կլաքսվիկի հետ հաղթական խաղում, ապա հաղթական գոլ և ասիստ է իր հաշվին գրանցել Ժիլինայի հետ դիմակայությունում։ Երբ աչքի ես ընկնում Սաուդյան Արաբիայում նույնիսկ անհավանական աստղաբույլի ֆոնին, Լուկաս Սելարայանը Ալ-Ֆաթեհի կազմում գլխի հարվածով գրավել է Սթիվեն Ջերարդի գլխավորած Ալիթիֆակի դարպասը, որի կազմում հանդես են գալիս Ջորդան Հենդերսոնը, Մուսա Դեմբելեն և Ջորջինյո Վեյնալդումը։ Գեորգի Հարությունյանն իր առաջին գոլն է խփել Կրասնոդարի գլխավոր թիմում, գրավելով Պարի Նիժնի Նովգորոդ թիմի դարպասը գավաթային խաղում։
Ցավոք Ajax-ը անչափ սպասված եւ չկայացած տեղափոխությունից հետո որոշակի խաղային անկման մեջ է ու նախորդ խաղերում արդյունավետ գործողություններով աչքի չի ընկել Էդուարդ Սպերցյանը։ Կամո Հովանիսյանն Աստանայի կազմ գոլով է աչքի ընկել Կոնֆերենցիաների լիգայի խմբային փուլի Զագրեբի Դինամոյի հետ արտակ նախաղում։ Ղազախական ակումբի առաջատարներից է Սուպեր Վատոն, ով վերջնականապես ապաքինվել է վնասվածքից։ Հրանտ Լեոն Ռանոսը վերջին շրջանում գրեթե խաղաժամանակ չի ստանում Բորուսիայի գլխավոր թիմում, սակայն նախորդ տուրում գոլով եւ ասիստով է աչքի ընկել Մյունխենգլադբախի ակումբի երկրորդ թիմի կազմում։ Իսկ ինչ վիճակում են մեր մյուս տղերքը։ Արթուր Սերոփյանը նորամուտն է նշել Պորտուգալական Կասա Պիայի կազմում։ Ուգո Չուկվո Իվուն Կազանի Ռուբինի առանցքային խաղացողներից է։ Նորբերտո Բրիասկո Բալեկյանը հավաքականի սեպտեմբերյան խաղերից հետո 1 խաղ է անցկացրել Բոկա Խունիորսի կազմում եւ դարձել է ասիստի հեղինակ։ Ստեփան Մկրտչյանը միայն 1 խաղ է մասնակցել Խորվաթական Օսիեկի կազմում, իսկ Անդրե Կալիսիրն առանց խաղաժամանակի է մնացել Շվեդիայում։ Ես բաժակով եմ խմենք մեր բացակա անկենների կենացը։ Պետրակովը կարծես գտել է հավաքականի օպտիմալ կազմը եւ մոտապակայում շատ փորձարկումներ չի ցանկանում անել։ Հայտացուցակից կրկին դուրս են մնացել Ժիրայր Շաղոյանը, Խորեն Բայրամյանը, Սարգիս Ադամյանը, Արթուր Գալոյանը եւ Նարեկ Գրիգորյանը։ Ուրախությամբ նշենք, որ կորները նույնպես կմեկնի Լատվիա եւ հատուկ ձեզ համար բացառիկ ռեպորտաժ կպատրաստի կարևորագույն խաղի շուրջ։ Բոլորովս կանգնած ենք մեր ազգային թիմի կողքին։ Թիմը, թիմի կողքին։ Honor 90 Lite, նորագույն սմարթֆոն ամսական սկսած 2050 դրամից։ Ներառյալ մեծ ականջակալներ եւ թիմ թոք փաթեթ, հատուկ սոցցանցերից օգտվելու համար։ Նորագույն սմարթֆոնները թիմում են։ Անչափ լարված եւ հետաքրքիր պայքարում շարունակվում է ID Bank Premier League-ն։ Առանձնացրել ենք ամենահետաքրքիրը։ Մի քանի բոմբաստիկ տեղական արտադրության գոլ նայենք ու անցնենք առաջ։ Սա Շիրակի Սան 19-ամյա կիսապաշտպան Սերգեյ Մանոկյանի կրակոցն է Վանի դեմ խաղում։ Ժիրայր Մարկարյանը Արարատ Արմենիայի դարպասը գրավեց անկյունայինից կատարած ուղի խարվածով։ Ճիշտ է օգնեց նաև անդրադարձը։ Վայելենք նաև բրազիլական ֆուտբոլային սամբա Հայաստանի առաջնություն վերադարձած եւ Փյունիկի կազմը համադրած Գուստավո Մարմենտինիի կատարմամբ։ Իմպրեսիոնանչ։ Իրենց մասին բարձրաձայնել են Հայաստանի առաջնությունում հանդես եկող եւ թոփ առաջնություններում խաղալու փորձ ունեցող հարձակվողները։ Լոնդոնի Արսենալի նախկին հարձակվող Յայա Սանոգոնը այսպիսի հարվածով հաղթանակ է պարգևել Ուրարտուին ԲԿՄ-ի հետ խաղում։ Լիոնի Գվինեացի նախկին հարձակվող Մոհամեդ Յաթարան արդեն 8 գոլ է խփել Արարատ Արմենիայի կազմում, բայց 2 գոլ զիջում է առաջնության լավագույն ռմբարկու Ալաշկերտի վրացի գոլհար Լևան Կուտալյային։ Նոայում իր առաջին գոլն է խփել Դիո Մերսիեն Բոկանին։ Անգլիայում, Գերմանիայում, Ֆրանսիայում եւ Բելգիայում խաղալու փորձ ունեցող հարձակվողն իր անդրանիկ գոլը խփեց Չարենց Հավանում։ Իդեպ Նոայի մասին, որը մեր ընթացիկ առաջնության գլխավոր նյուզմեյքերներից է։ Այն բանից հետո, երբ թիմը ձեռք բերեց Digitain ընկերությունը, Նոայում արմատական դրական փոփոխություններ սկսվեցին։ Միշակ փորձարու որակյալ արտասահմանցի ֆուտբոլիստերով համալրվելուց հետո վերջերս Նոայում նաև մարտական փոփոխություն տեղի ունեցավ։ Ռոբերտ Արզումանյանին փոխարինեց իսպանացի մասնագետ Կարլոս Ինարեխոսը։ Օրեր առաջ Նոան նաև աստղային հյուր ունեցավ։ Ակումբի ակադեմիայից ժամանել Digitain-ի բրենդի դեսպան, լեգենդար Լուիջ Ֆիգուն։ Մի քանի ուշագրավ լուր էլ ենթակառուցվածքների մասին։ Շահագործման է հանձնվել Վանաձորի վերակառուցված մարզադաշտը, որտեղ իր տնային հանդիպումներն է անցկացնում առաջին խմբում հանդես եկող Նիկ Արմակումբը։
Զորախպիրում գտնվող Արարատի մարզաբազայում արդեն կան բնական խոտածածկով վերակառուցված երկու խաղադաշտեր, որտեղ արարատցիներից զատ արդեն հասցրել են մարզվել նաև արտերկրից ժամանած թիմեր և հավաքականներ։ Վերջնական շահագործման է հանձնվել նաև Սևանի ֆուտբոլի դպրոցը, որտեղի արհեստական խոտածածկով խաղադաշտում իր տնային հանդիպումներն է անցկացնում առաջին խումբը ներկայացնող Անդրանիկ ֆուտբոլային ակումբը։ Ուշադրություն սուպեր մրցույթ։ Այս թողարկման YouTube-ն մեկնաբանություններում նշիր, թե ինչ սպասելիքներ ունես Հայաստանի հավաքականի առաջիկա խաղերից։ Պատահականության սկզբունքով ընտրված հաղթողը կստանա մեր մրցանակը։ Արգենտինայում գործող Դեպորտիվո Արմենիո ակումբի հայկական Այբուբենի տարերով ոչային խաղաշապիկը։ Մրցույթի վերջնաժամկետը հոկտեմբերի 12-ն է, ժամը 12:00։ Տարածենք հայկականը և սիրենք մեր ֆուտբոլը։ Եթերում կորներն է։